Բարև ձեզ։ Երևանի պետական համալսարանն է։ Մենք ներկայացնում ենք միջազգային հարաբերությունների ֆակուլտետը։ Շնորհակալություն։ Անյասեո։ Երևան քուգնի թապկյոյմնիդա։ Քուգցե քանգե հակիմնիդա։ Անյուգի քեսեո։ Բարև ձեզ։ Անյասեո։ Բարի գալուստ միջազգային հարաբերությունների ֆակուլտետ։ Միջազգային հարաբերությունների ֆակուլտետը ունի 3 բաժին. Միջազգային հարաբերություններ, հանրային կառավարում ու քաղաքագիտություն, եւ ամենահետաքրքիրը մեր ֆակուլտետում այն է, որ ուսանողներն ավարտելով այս ֆակուլտետը դառնում են բազմակողմանի զարգացած ուսանողներ, ու մենք այնտեղ անցնում ենք նաեւ 9 լեզուներ՝ եվրոպական, ասիական եւ արաբական, գերմաներեն, ֆրանսերեն, իսպաներեն, ֆարսկերեն, արաբերեն, թուրքերեն, ճապոներեն, չինարեն, կորեերեն, եւ կամ ընտրական հատարակաները ուսանողը կարող է ընտրել իր ցանկացած, անցնում ենք նաեւ անգլերեն եւ ռուսերեն, պատմություն թե համաշխարհային եւ թե հայաստանի, եւ ավարտելով մեր ֆակուլտետը ուսանողները հնարավորություն են աշխատելու արտաքին գործերի նախարարությունում, տարբեր դեսպանատներում, թե արտասահմանում, թե այստեղ, եւ ցանկացած նախարարության միջազգային կապերի բաժնում, այնպես որ շատ լայն է մեր աշխատաշուկան որտեղ այդպես։ Նաեւ նշեցի, որ անցնում ենք տարբեր լեզուներ, շատ մշակութային ֆակուլտետ է, ունենք նաեւ նախորդ տարվանից կորեերեն լեզուն, որ անցնում ենք, ունենք մեր ֆակուլտետից մի աղջիկ, ով ձեր անունը թեկուզ կորեերեն կարող է հիմա գրել։ Ինչ է ձեր անունը? Մայքիթ։ Այդ ունենք QR կոդ, որը անցնելով կարող եք տեսնել մեր ֆակուլտետի մասին պատմող կարճ տեսահոլովակ։ Ունենք նաև բուկլետներ եւ այսպիսի սթիքերներ, որ կարող եք փակնել ձեր նոթատետրերին եւ համակարգիչներին։ Մենք ներկայացնում ենք Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը, ինչպես նաև PR մագիստրոսական ծրագիրը, հանրային կապեր մագիստրոսական ծրագիրը։ Expo 2021 թվականին մասնակցելու հիմնական նպատակը այն է, որպեսզի մեր ընտանիք, մեր մեծ ընտանիք բերենք բոլոր այն դիմորդներին, ովքեր հետաքրքրված են հիմնականում ժուռնալիստիկայով։ Ժուռնալիստիկայում բակալավրում կա լրագրության կրթալրագրություն կրթական աստիճանը, գործում է արկա եւ հերրակա սկզբունքներով, իսկ ինչպես նաեւ գործում է երկու մագիստրոսական ծրագիր՝ հասարակայնության հետ կապեր եւ հաղորդակցային տեխնոլոգիաներ, նույն ինքը PR կամ հանրային կապեր եւ ժուռնալիստիկա, բայց բացեմ գաղտնիքները եւ ասեմ մի շատ կարեւոր բան, որ շուտով եւ եթե ստացվի հենց եկող տարի սեպտեմբերից կգործի նաև մեր երրորդ մագիստրոսական ծրագիրը։ Ընդունելության քննության համար, որ պետք է տան մեր դիմորդները, շատ բան չի պահանջվում, ստեղծագործական աշխատանք, որտեղ իրենց տրվելու է 3 թեմա եւ ընդլինելու է ընտրովի, այսինքն որևէ մեկն են ընտրելու իրենք, եւ տալու են իհարկե հայոց լեզվից քննություն, ելին ժուռնալիստ, եթե չիմանաս քո հայոց լեզուն։ Իսկ մագիստրոսական ծրագիրը, հանրային կապեր մագիստրոսական ծրագիրը, որի առաջին կուրսում սովորում եմ նաեւ ես, մասնագիտություն է, որը առնչություն ունի ու կապվում է բոլոր մասնագիտությունների հետ միանշանակ։ Եթե դու հանրային կապեր մասնագետ ես, դու մասնագետ ես մնացած բոլոր ոլորտներում, որովհետև դու գիտես հաղորդակցվել, գիտես ինչպես ճիշտ մոտեցում ցույց տալ, ինչպես մարդկանց բերել խոթիմ եւ համալրել այդ մեծ ընտանիքում։ Արի ժուրպատ, արի PR մագիստրոսական ծրագիր, արի միացիր մեր ընտանիքին։ Մենք բոլորը սիրով սպասում ենք քեզ։ Ողջունում եմ բոլորիդ, ես Արևիկն եմ, Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոնի աշխատակիցը։ Ի ուրախություն Երևանի պետական համալսարանի բոլոր ուսանողների, արդեն 2006 թվականից համալսարանում գործում է մշակույթի կենտրոնը, որը ստեղծվել է, որպեսզի ուսանողները հնարավորություն ունենան իրենց մասնագիտական կրթությանը զուգահեռ ձեռք բերելու նաև հմտություններ մշակույթի ոլորտում, ստանալու, այսպես ասած, մշակութային դաստիարակություն։ Մեր կենտրոնում գործում են բազմաթիվ խմբեր, համասենական թատրոն ստուդիա, երգչախում, նվագախումբ, VSU band, որը այս տարի ենք հիմնել, որի ղեկավարը համաշխարհային ճանաչում ունեցող օպերային բաս Սարգիս Բաշբեկ-Մելիքյանն է, երգչախումբը, որի ղեկավարը Կարեն Սարգսյանն է, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, եւ համասենական թատրոն ստուդիան Կարին Նեդավցյանն է ղեկավարը, ով հանդիսանում է նաեւ մեր կենտրոնի տնօրենը։ Նիկե Ջոկատ կամավորական ակումբը, կինոակումբ, որի շրջանակներում բազմ
բազմաթիվ ֆիլմերի պրեմիերաներ ենք ցուցադրում եւ հանդիպումներ ենք իրականացնում ստեղծագործական խմբի հետ։ Ունենք նաեւ գործող երիտասարդ ստեղծագործողների խումբ, որտեղ ընդգրկված են գրականության եւ կերպարվեստի ուղղությամբ ստեղծագործող ուսանողները։ Դուք այստեղ կարող եք տեսնել տարատեսակ ժողովածուներ, որտեղ ընդգրկված են նրանց ստեղծագործությունները, գրական համասարան, անկախության սերնդի դիզայնը, ժողովածուն, որը բաղկացած է 3 մասից եւ կոմպոզիտորական եւ գրական եւ ուրեմն կերպարվեստի ուղղությամբ ստեղծագործող ուսանողների գործերն են։ Բավականին բազմամբնույթ եւ տարատեսակ է մշակույթի կենտրոնի գործունեությունը։ Այստեղ կարող են անդամագրվել բոլոր ուսանողները, ովքեր հանդիսանում են Երևանի պետական համալսարանի ուսանող։ Սա բացառիկ հրավորություն է միայն ԵՊՀ-ի ուսանողների համար, եւ բոլոր դասընթացներն անցկացվում են իրենց համար անվճար։ Այսինքն, եթե դուք արդեն ԵՊՀ ուսանող եք, մեծ սիրով կարող եք գալ Երևանի պետական համալսարանի մշակույթի կենտրոն, մենք կնայենք ձեր հմտությունները եւ ձեր տաղանդին համապատասխան կընդգրկենք որևէ խմբ և աստիճանաբար կհմտացնենք այդ ուղությամբ ձեզ, ինչու՞ չէ, գուցե դա ձեզ համար նաև հետագայում հանդիսանա պատրվակ, որպեսզի նոր մասնագիտություն ձեռք բերեք և գուցե նաև փոխեք ձեր մասնագիտությունը։ Ավելի մանրամասն տեղեկանալու համար կարող եք այցելել պետական համալսարանի մշակույթի կենտրոնի Facebook-յան էջը, կայքում կարող եք ճանոթանալ և YouTube-յան ալիքով բազմաթիվ միջոցառումների վիդեոներ ունենք, կարող եք այնտեղ էլ տեսնել, ոգևորվել և գալ համալսարան, համեցեք։